Ալավերդու կոմունալ ծառայությունը պատրաստեց ըմբռնությանը, թեև այս տարվաձյունը մի փոքր ուշացավ, սակայն դեռևս նոյեմբերից Ալավերդի խոշորացված համայնքի բնակավայրեր տանող ճանապարհների եզրերին կոմունալ ծառայության աշխատակիցները խարամ են կուտակել։ Համայնքապետ Սասուն Խեչումյանը նշում է, որ իրենք աջակցություն են ցուցաբերել նաև Ջիլիզա և Հաղպատ բնակավայրեր տանող ճանապարհների սպասարկման համար։ Առաջ ժամը 8-ից 10-ը ես արդեն աքուր եմ, ճանապարհը վաղուց ամբողջությամբ աղավ առանց խարամի աղով ամբողջությամբ բացված էր, հետո բարձացել եմ 8-ից 5-ի կողմերը Հաղպատ, Հաղպատն էլ էր ճամբաժինը իր անելիքն արել էր, Հաղպատն էլ էր բաց, Ջիլիզա մի փոքր տարբերակար են էլ մեր Վարդանյան հետ խոսացին, դեղ էլ մենք լրացուցիչ աղել ենք տրամադրել, աքորունել ենք տրամադրել, ըստ անհրաժեշտության իրանք է գյուղամիջյան ճանապարհներում, եթե անհրաժեշտություն կլինի, կօգտագործեն։ Տեխնիկապես և աշխատուժի առումով նույնպես պատրաստված են, նշում է համայնքապետը, առավել ևս, որ համայնքի շատ բնակավայրեր հենց տեղում մեքենաներ ունեն, որոնք անհրաժեշտության դեպքում կծառայեն ձնապատ ճանապարհները մաքրելուն։ Օրինակ, Կաճաշկուտում մենք ունենք շատ լավ տրակտոր և ունենք նաև ծաղկաշատում։ Ըստ անհրաժեշտության տրակտորը ուղղակի այդ բարձրությունը քերելու է, ասենք ինքը պատրաստ է բոլոր առումներով սարքին վիճակում, և ունենք նաև քաղաքում շրջող այն մեքենան, որը որ հառնված խարամ է եւ աղը միաժամանակ փողոցներում կարողանում է ացանել։ Մնացած առումներով ունենք լրացուցիչ բեռնատար ավտոմեքենա, որը կոնկրետ դրանով զբաղվում է ստանդարտացիան, որտեղ խնդիր ունենք այդ նույն ժամանակահատվածում գնում բարձում աղը եւ խարամը հասնում տեղ, որը խնդիր չեմ տեսնում։ 2017 թվականի բյուջեն մինչ խոշորացումն արդեն հաստատված է եղել, այդ պատճառով էլ կոմունալ տնտեսությանը հատկացված գումարի չափը չի փոփոխվել, չնայած այն հանգամանքին, որ համայնքի վարչական տարածքը մեծացել է, հետևաբար մեծացել է նաև կոմունալ ծառայության աշխատանքի ծավալը։ 2018-19 թվականների բյուջեն հաստատելու ժամանակ այդ հանգամանքն արդեն հաշվի կառնվի, և եթե հիմա շուրջ 10 տոննա աղ է ձեռք բերվել ճանապարհներին շախտալու նպատակով, ապա մյուս տարի այդ թիվը կավելանա շուրջ 40%-ով, նշում է Ալավերդու համայնքապետը։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։